Հարգելի գործընկերներ, սա հայտարարություն է։ Արտակարգ դրության պայմաններում գույքահարկի բարձրացման օրինագիծ քննարկելը, չգիտեմ ու մտքով կարող է անցնել որ տնտեսական թիմի եւ այդ որ տրամաբանության մեջ է տեղավորվում ու անել դա ընդ որում արտահերթ ռեժիմով, որը նշանակում է հարցեր ընդհանրապես տալու հնարավորություն չլինի, երկու ռոպեանոց ելույթներ, ասելիքը ընդհանրապես ահռելի է շատ է, ու սա անթույլատրելի, իհարկե կառավարության դանդաղտոտության արդյունք է, մինչև հունիսի 30-ը հասցնելու համար, որը բոլորս գիտենք, սա առաջին անգամը չի, բայց ոչ բաթարացնող նորմերով գույքահարկի դրույքներ բերել, որոնք որ ընդ որում առնում եք արտակարգ դրության պայմաններում, երբ որ խոսում ենք քաղաքացիներից հարկային բեռներ նվազեցնելու մասին ընդհանրապես, սա ուղղակի արձանագրում ենք։ Հաջորդը, ուրեմն ինչ է առաջարկում կառավարությունը, նախ եւ առաջ այնքան չաշխատած է, որ հիմնական ուրեմն շահառում այս գույքահարկի, դա Երևանի քաղաքապետարանն է, Երևանի համայնքն է։ Անգամ Երևանի համայնքապետարանը կարծիք դեռ չի հասցրել, դա չի տվել, չունեք Երևանի համայնքի կարծիքը։ Իսկ դա կարևոր է, որովհետև Երևանի քաղաքապետարանը օրինակ 65% կատարողական ունի հավաքելով քաղաքացիների հարկերը։ Իսկի հավաքած գումարը չեն կարողանում ծախսել։ Կարող է մի հատ քննարկման առարկա դարձնեիք ամենախոշոր շահառուի հետ։ Դե երևի դες հետաքրքիր չի ոչ մեկի կարծիքը։ Եվ ինչ ունենք։ Ուրեմն նախ եւ առաջ գույքարկը միջինում բարձրանում է մոտ 3-ից 4 անգամ, քանի որ մոտարկում ենք շուկայական արժեքին եւ այն տոկոսները, որոնք որ իբրև թե որոշակի նվազում ունեն, մյուս կողմից ունեն 3-4 անգամ բարձրացում կադաստրային արժեքից դեպի շուկայական մոտարկված, եւ ան երկբա է, որ չկա որևէ գույքային միավոր, որի բացարձակ արժեքով գույքարկը չի ավելանում։ Անգամ եթե 25% վճարել են մյուս, 50% դա կապ չունի, բացարձակ արժեքով բոլորի գույքահարկը ավելանում է։ 580 մոտավորապես 1000 նոր գույքային միավոր դառնում է հարկատու։ Պարոն Պողոսյան, ասում եք, տեսանելի հարստություն ենք հարկում, այդ 3 միլիոնանոց գույքն է տեսանելի հարստություն։ Որտեղ է ձեր ասացի մեջ այդ տրամաբանությունը, որ որևէ սոցիալական կոմպոնենտ բաղադրիչ հաշվի չեք առել, բացարձակ։ Սա սոցիալական բաղադրիչ էր, որը վերացրել է իսպար։ Ասում եք, պրոգրեսիվությունը եկամտային հարկային վճարում մի քիչ նվազեց։ Վստահ եք, որ այդ 580,000 գույք ունեցողը բոլորը եկամտային հարկ վճարող էին, ու հիմա այն ռեֆորմի համահարթեցման արդյունքում նվազել է, եւ հիմա իրենք ունեն ավելի շատ եկամուտ, որը կարող են վճարել։ Ոչ, այդտեղ կան նպաստառուներ, կենսաթոշակառուներ, մարդիկ, որոնց եկամուտը որևէ կերպ կապ չունի եկամտային հարկի տոկոսների հետ, բայց բոլորը անխտիր դառնում են հարկ վճարող։ Ինչ ա ձեզ տալու 140 դրամ օրինակ վճարած մի գյուղացու հարկը։ Փոխարենը ես հնչում եմ այստեղ առաջարկ, այո, ես 3 կետից առաջարկ եմ արել, տեղադրել եմ, չեմ էլ հասցնի հնչեցնել ին Facebook-յան էջում, հենց այն օրը, երբ հրապարակեցի։ Այո, 200 միլիոնից ավելը պետք է ավել հարկվի, բայց դրա հաշվին պարտադիր ու անպայման պետք է սահմանվի չհարկվող շեմ, մինչև 10 միլիոն դրամ առնվազն, եւ եկամուտները այստեղ չի դուժի ձեր։ Բնականաբար կունեմ հաշվարկներ, կարող եմ տալ։ Ինչպես նաև այն հատվածը միջին խավորին անդրադառնում է, պետք է 2 անգամ նվազեցնեք տոկոսը, որպեսզի նրանց վրա ուղղակի ազդեցություն չունենա։ Եթե 200 միլիոնից ավելը 1.5% կհարկեք, հաշվարկները կան, որևէ վնաս բյուջեին չի լինի, ձեր ասած տեսանելի եկամուտը կամ հարստությունը կհարկվի, եւ այն մարդիկ, ովքեր խոցելի խմբերում են, հարգելի պատգամավորներ, մենք չենք կարող թույլ տալ մտնեն հարկման դաշտ ու կապ չունի բեռ, եկեք ասենք 100 դրամ ամեն տարի, բոլորդ 100 դրամ տվեք, հետո ինչ։ Բա իմաստը, բա բովանդակությունը, բա մեր սոցիալական պետություն լինելու տեսլական ու սահմանադրական պայմանավորվածությունը։ Հետևաբար Վրաստանին եք օրինակում 6-րդ րոպեն է։ Ուղղակի իմանաք, այսինքն այդ օրինակները որ բերում եք, Վրաստանի հարկումն էլ նույն ձևի, միշտ 40,000 եթե հաշվություն չի դավաճանում, լարի եկամուտ ունեցողները չեն հարկում, այո, հարկ հաշվարկում, բայց նրանք չեն վճարում։ Հետևաբար առանց սոցիալական կոմպոնենտների եւ առանց այս հնչեցրած իմ առաջարկների ու ամբողջությամբ կիրառելու, սա անընդունելի է նման ռեֆորմ վերել ու դանել այսօր։